Գործերը թեժացել են։ Նիկոլ Փաշինյանն ապտակել է Հայկ Մարությունին։ Իրաւունք թերթը գրում է. Տևական ժամանակ է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությունը եւ Նիկոլ Փաշինյանը բաբականին լարված հարաբերությունների մեջ են։ Պարզվում է, Փաշինյանն ու Մարությանը គիրակի օրը 3-ը կողյան հանդիպել են։ Աստ մեր աղբյուրի Մարությանի եւ Փաշինյանի հանդիպման նպատակը եղել է հաշտության iezrեր գտնելը, սակայն հանդիպման ընթացքում կրկերը թեժացել են։ Բանը հասել է նրան, որ Փաշինյանն ապտակել է Հայկ Մարությանին, իսկ աղամարութանն անվայել խոսքերը ասել Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Մեր աղբյուրը նաեւ նշում է, որ Նիկոլ Փաշինյանը Մարությանին ժամանակ է տվել, որտեși վերջինըս Արաք հերանա։ Հոկտեմբերի 27-ի գործով բազմաթիվ վկաներ ըտնում են, որ ոչრა գործները ազգային ժողով մտնելիս զենք չեն ունեցել։ Նշանակում է, որ զենքերը նախօրոք են ելվել ներս, կան կարտիքներ, որ զենքերը պահվել են զուխարանում։ Ազգային ժողով են մտնելու Նաերի Հունանյանի համախոհները, որոնք ընդունակ են նոր ոչիրներ կազմակերպել։ Ամենայն լրջությամբ պետք է հետևել նրանց գործողություններին։ Աջկաթող չանել նրանց ոչ Միքայել։ Նրանք վամպիրների նման ոչ վ արյուն չեն տեսնում չն հանգստանում Հայկ Մարուտյանը դիմումը վաղուց էր գրել մանրամասներ ժողովուրդ օրաթերթը գրում է Ժողովուրդ օրաթերթին նոր մանրամասներ են հայտնի դարձել Հայկ Մարուտյան ՔՊ հարաբերություններից մասնավորապես մերտեղեկություններով Երևանի քաղաքապետ Հայկ Մարուտյանը քաղաքացիական պայմանագրի կunsigned-ից դուրս գալու դիմում է ներկայացրել դեռ հունիսի 20-ին տեղյունացած արտահերթ խորհրդարանական ընդությունների ց առաջ Մարությանը այդ քայլին դիմելը նաև այն բանից հետո երբ վերջնականապես հաստատվել է որ հունիսի 20-ին ընտրություններ են լինելու նա այդ ժամանակ անցած է գնացել ուսակցության գրասենյակ եւ հրաժարվել ուսակցության անդամակցությունից որին ելավելի է, է բորբոքել իրավիճակը այսինքն այդ դիմումը դեռ ընտրություններից առաջ է գրվել սակայն միայն այս պահին հ հնարակային դարձավ տեղեկությունը իշխանություններն ամենիցերբ ձգում են ընտրություններիից առաջ ցույց տալը թե հայտարության հետ տարաձայնություն չկա Դայ պատճառը որ վարչապետի արդեն նախկին խորհրդական ներկայումս աշխատակազմի ղեկավար Արայիկ հարությունյանը Մարուցյանից դժգոհեց ընտրություններից հետո այս ամենի արդյունքում իշխանությունը որոշել է վերընտրվելուց հետո ազատել Հայկ Մարուցյանից սակայն դեռ չի հաջողվում հավելենք որ Երևան քաղաքը իղել է Փաշինյանի ձախողումը այստեղ նստացել է ձայների 44%-ը իսկ մի քանի ընտրատեղամասերում էլ partվել ընդիմադիր մրցակիցներին Բումերանգ հանցագործ Ռոբիկ Քոչարյանին Հայաստանի ազգամանացիություն ընդունման օրն եմ քեզ գրում ոչ իրագործ Ռոբիկ Քոչարյան։ Պիտի հիշացնեմ քեզ, որ դու ես եղել Հայաստանի ազգամանացության առաջին խախտողը։ Երբ քեզ թեգեկանքով իբր Հայաստանում 10 տարի ապրել ես, մասնակցեցիր նախագահի ընտրությանը, ըստ 2005 թվականի նոյեմբերի 27-ի հանրակայվեյով կատարված փոփոխությունների, հոդված 58-ում ամրագրված է Հանրապետության նախագահ կարող է ընտրվել verջին 10 տարում հանրապետությունում մշտապես բնակվողը, բ վժ բարով հայաստանային ել 1997 թվականին այդ ինչպես եղավ որ հայաստանում ապրածը մեկ տարին դարձավ 10 տարի քո կտարած այս կեղծիկը զնագնդի նման գլորվեց քո եւ քես հանցագից սերժիկ Սարգսյանի բոլոր կեղծածենտրություններին եւ ահա եկել է մի պահ երբ Ղարաբաղյան մաֆիոս կլանի երկու սրփապիղծը տալ պապանձված է որ հայաստան աշխարհում երկրորդ անգամ կեղճիքը քի հախտում եւ արդարանջություններով ժողովուրդը մերժեց իր ատելի մարթուկին հանձինս քես թալանջի ռոբիկ դու հասկացար գող ավազակ ռոբիկ թե ժողովուրդն ինչու մերժեց քեզ այն բոլոր հանգամանքները թալանն ու սپانությունները որ դու կատարել ես ով ոչ բարով կառավարման 10 տարիներին իրաց գագատնակետն ունեցան արցախյան վերջին պատերազմում կոլեկտի դավաճանությամբ դու դավաճանեցիր արցախին դավաճանեցիր հայաստանին քո ռեկավարած ղարաբաղյան մաֆիոս կլանով դու դավաճանեցիր հայերնասեր հայ զին Սամվել Բաբայանի մշակած օպերացիան, որի իրականացمام թշնամու առաջ փակվում էր դեպի Շուշի տանող ճանապարհը, չիրականացավ քո սրիկայական դավաճան քայլերի արդյունքում։ Բուկլետ բաժանող Օնիկ Գասպարյանը եւ զինվորի հացը գողացող Մովսես Հակոբյանը հենց քո կարգադրությամ վիժեցրեցին այդ օպերացիան, երբ դրակհնությունը սկսվի՝ տվյալ պահի տեսագրությունը, որպես ապացույց ներկայացնելով, ամոթից գետնին ես մտնելու։ Չնայած քեզինչ ամոթ, այ բենամուս Թե դարձյալ ամբարտավան տոնով պիտի ասես Նիկոլա Ծախեջ Շուշին գետինը մտնեսել է երիտաս հանցագործ ռոբիկ, ապսոս քոչողլի ռոբիկ, որ դու զուրկ ես մարդկային սովորական զգացմունքներից, թե Չեխո երազին պիտի գային ու քեսնե զովեն հազարավոր անմեղ նահատակ զինվորների հոգիները Երևի թե կը գա նաև այն ժամանակը, երբ 44 օրիապատերազմի իրադարձությունները քննող պետական հանձնաժողովը ռազմական ըստիկանությունն ու դատախազությունը կսկսեն իրենց առանց առաջաշխատանքները, կապված այդ խնդրահարույց դեպքերի հետ եւ հայերենիքի բոլոր դավաճանները քու առաշնորթությամբ սրիկա կը կանգնեն ռազմական տրիբունալի առաջ։ Զգուշացիջ սրանից Հայաստանում մաֆիոզ ռեժիմը դերականգնելու փորձ անող Մարտաս Մանրոբիկ Քոչողլի, ընդություներուն քեզ մերժել է Շարաչունապտակ էր հայ ժողովրդի դեմ կատարած բազում հ գողացած կողողերը վերջնացացների եւ քո նախկին ստրուկների ձայներն են ընդհանը այ ողորմելի դու պիտի ապարտվեր ասենք Գյումրիում եւ դա բնական էր որովհետեւ դու աղետից տուժած Գյումրեցուն ուղի 10 տարի ստորաբար խապելես աղետի գոտին զարգացման գոտի սոդ կարքախոսով բայց որ դու Սյունիքում էլ պիտի ապարտվեր այսա արդեն հետաքրքիր է փորձում էր Սյունիքը քո բաստիլը դարձնել զգացիր քո ճողլի որ դու այնտեղ էլ օտարես ինչպես օտարես ամբողջ Հայաստանում քոլակոտները նախնդրական օրերին քո նախնդրական շտաբ հավաստիացնելով թե շուտով պապան է դառնալու երկրի ղեկավարը Կերար քոյև Լակոտնեդի Եփաթ Շիլան, որը Բողազի դեմ առավ և սկսեցի Վերջին մուրացի գիգերпарներով բաժանած ստ փողերը հետ ուզել։ Չեն տա դու էլ շատ մի վշտացիր, որովհետև գողացած փողը ջրի հետ եկել է, ջրի հետ էլ գնալու է։ Այդ փողը հարամ է Ռոբիկ, ինչպես դու ես հարամ մեր այս երկրում։ Հիմա հասկացար, տականք որ ժողովրդի կամքի առաջ դու ընդհանեն զրո էս։ Պարզապես ոչնչություն։ Քարոզարշավի օրերին հաշվում էր ստահակ եւ ժողովուրդը եւ այս կառավարությունը հաղթեցին ու ստկացրեցին քեզ եւ դու ռոբիկ հիմա հոկեխանգարման մեջ ընկար մեռած ես թաղված ես հիմա ճունացած այդ պատիվը ཕրկելու հույսը դրել է սահմանադրական դատարանի վրա քո դիապետության տարիներին նման հարցացի այնքան էլ չէր ներգրվում զանգահարում էր գագիկ հարությունյանին եւ հարցեր լուծված էին խուճուճ գագիկը մի անգամ համարձակվեց որոշման փոչին կպցնել վստահության հանրակხვը բարերը դու դրանից սարսափեցիր եւ բնական է վախեցար ու չանցկացրիր այդ հանրակხვեն հիմա հույսը տուն վրա է մի համալրված այն մի քանի նորերի, որոնք կոնախին ստրուկներն են։ Ու մի որոշումով արդեն քեզ ազատել են բանդարկությունից։ Իհարկե ժամանակավորապես, բայց Ռոբիկ այստեղ էլ քեզ հիաստապություն է սпасելու։ Դու փաստեր չունես, դու պարզապես ձևեր ես thapiում եւ ժամանակես շահում։ Խուլիսի 9-ին էլ քո ճահելու տարած մի քանի պաշտպաններով բանավոր քննությանը շոու կսարկեք եւ ընդհանեն այդքանը։ Դու հիմա շատ ցայտ նոթի մեջ ես։ Հանցանքների եւ արյան մեջ խեղտված ռոբիկ քոչող<li>որովհետեւ քո վրա է գահված դամոկյան այն սուրը, որի վրա գրված է։ Ապորինի գույքի բռնագանձման օրենք, իսկ քո ունեցվածքը ոթքից գլուխ ապորինի է, սաբումերանգն է ռոբիկ, իր դաշան հետ հարվածով, եւ այդ հարվածն անպայման գալու է քեզ վրա։ Ազգային ժողովի մանդատը վերցնես թե չվերցնես, գալու է անպայման, որովհետեւ դու հիշալ օրենքի ամենաառաջին շահառուն ես։ Եվ վերջում դու ռոբիկ, երիցես անիցյալ Դին, դու Ղարաբաղն ել չես սիրում եթե սիրեր չէ դավաճանի կոցննա դավայրին ու հիմա այնտեղ կլինեիր բայց ո՞վ էс համալ փոքր տարածքի Արցախը այնտեղ թալանելու քիչ բանկար քես Հայաստանն էր պետք որ ցախից ինչ հնարավոր է ու թալաներ արյունակ համաներ ինչքան հնարավոր է Դու անիցալ մնացիր, որովհետև քո մեջ pakasում են նորմալ մարթու համար ամենակարևոր բանը սերը երկրի եւ մարթու հանդեպ։ Քո սիրո առարկան Կարիջ Ռոբիկ փողն է ու Պաշտոնը այդ պիսի ստահակներին ժողովրդը մերժում է։, մեր է Մարտահспаն Ռոբիկ Քոչարյան եւ այդ մերժումը ցայտոն Երևած այս վերջին ընդտուցանք։ Սաբումերանգի հետեվ այն քերծություն ունեցող եւ աստվածամերժ անիցված եւ անբարոյական անից Ռոբիկ Քոչողլի գրում է Ցողոմոնյան Ալիսը։ Պետավորդի կառավարությունը եւ ազգային ժողովը պսկսիր ամբողջական աշխատանքը առաջին համագումարը <yummy> կլինի դրանից հետո կներկայացնեմ թե ինչպես եմ պատկերացնում մեր հանդրության աշխատանքները մոտեցումները ու մենք քэлվեցվենք արդեն այդ գործին որովհետև ես շատ հնարավոր է անգամ որ զուտացումից եմ դուրս գամ որպեսի ավելորտ շահարկումներ հանcart չլինել ես այո աջակցելու եմ միշտ ե քպին բայց որ ավելորդ շահկումներից խոսապելու համար ու ավելի համർച്ചակ որոշակի տեղեր դիտելու համար շատ հնարավոր է 100% չեմ ասում, բայց շատ հնարավոր է որ դուրս կամ քաղաքացիական պայմանագրից որովհետեւ տեսեքինչ ասացեց ես տեսա որ դեկտեմբերին իրա դարից հետո շատ մեծ սատի ալիքա գալիս փակ մտագնելու համար բոլորի ուղերները որոշեցի բացազայնել իինչոր կա միացան մարտիկ վերնեմ իրս ջանին հանրությունը ստացես հավատալ վստահել ձեր ցավը տան ես ես, ես, ես ես բոլորի սիրում եմ mm -hmm. հետո տեսա որ գալիս է երկրորդ ալիքա որովհետև գիտեք այն այդ ծրագրավորած է շատ բաներ էլ ու իրաց հնարավորությունները շունեմ ես հետև ասում ցողորական եստի քազ գնացի նաև այդ կայլին որպես խոսքիիի մասինն ես ընդգրկվել էի քաղաքական պայմանագրեր քուսակության շարքում այն ժամանակ երբ որ բոլորը շատերը փախնում էին այդ քուսակությունից առնետներ առնետাভাব զել մի բա սկսել ու ես շատ լավ գիտեի որ հանրությունը դա դե, որպես դերասան ճանաչում են օ Եթե ես մտնեմ ԿՓ, այդը կտարածվի, այսինքն են ինչ որտեղ այդ ազդակը, որ ԿՓ-ից միայն չեն դուրս գալիս, նաև մտնում են ու այդ ցանը օրերին, դա կարա որոշակի դեր խաղա։ Ես այդ ինքնազօրության այդ կայլիներ գնացի, չնայած երբեք չեմ ցանկացել, որ ինչ որ քաղաքական ուժի ներս